Բանակցություններ ընդառնում եւ այնուամենայնիվ այս փուլում դեռևս վերջնական արդյունքներ չունենք։ Ես համոզված եմ, որ այս կամ այն կերպ հանգուցալուծման մենք հասնելու ենք, որովհետեւ սա շատ հստակ է, որ ադրբեջանական զինվաճույժերը անցել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը եւ մենք միանշանակ ցանկանում ենք խաղաղ ձևով հանգուցալուծել իրավիճակը եւ պատրաստ ենք հանգիստ եւ համդարտ ռեժիմով քննարկումներ իրականացնելու, բայց եւ այնպես նաեւ պետք է պատրաստ լինենք հնարավոր վատ զարգացումների եւ նաեւ պատրաստ լինենք մեր սուվերեն տարածքի, ինքնիշխան տարածքի պաշտպանությանը եւ նաեւ նման վատ սցենարի դեպքում ակնկալում ենք մեր դաշնակիցների աջակցությունը։ Ինչ վատ սցենարի մասին է խոսքը։ Ուրեմն ադրբեջանական կողմը ցույց է տալիս քարտեզներ, որոնք որ անհայտ ծագման են եւ որևէ աղերշուն են իրականության հետ, եւ փաստացի կարելի ասել այդ քարտեզների հիմքով են նրանց սահմանապահ զորքերը առաջ եկել, բայց այնուամենայնիվ ադրբեջանական կողմը համենայն դեպս հաստատում է խաղաղ կարգավորման իր ուղղված իր ջանքերը եւ ըստ իրենք որևէ քայլ չեն ձեռնարկում եւ չեն ուզում ձեռնարկել հետագալարում իր ավելի խորացնելու համար, բայց ես նորից կրկնում եմ, որ մենք պատրաստ ենք բոլոր հնարավոր սցենարներին